Հիվանդառու ուրիշ դատարանում էլ էլի կալանքի հարցերը քննվի։ Դե իշխանությունները ունեն, չէ՞, սրտի դատավորներ կալանքի են։ Նախկին Հանրապետություն կուսակցության մի հատ կարկառուն դատավոր կա։ Տեսնենք։ Հիմա գնալու եք դատարանների մոտ։ Վստահաբար մեր հայրենակիցները շատերը, մենք էլ այդ թվում լինելու ենք դատարանների մոտ։ Հիմա որ տեղափոխեցին, տեղյակ եք, պարոն։ Չէ, ամենայն հավանականությամբ արդեն դատարան։ Որտեղ Այսինքն կալանքի 12, որտեղ հարցն է 12 ժամվա ընթացքում կալանքի հարցը պետք է Որ քննարկվի։ դատարան տեղյակ եք։ Նորքի զանգված ավան նստավայր։ Դաշնակցականներից հիմա քանի հոգի է ավերման ենթարկված։ 3։ Մյուսները սրբազան պայքարի ներկայացուցիչներն են, մյուսները։ Բոլորն էլ ակտիվ քաղաքացիներ, 4-5 տարվա պայքարի մեջ բոլորն էլ եղել են։ Ում է մակագրել։ Իմիջիայլոց լրագրող, դեռահայտի չի։ Իմիջիայլոց լրագրողներին տեղեկացնել, որ նոր լրահոսում տեսա քննչականը, բանա, օնլայն ռեժիմով ձեր հացին վայիս ա լինում, այսպես ասեմ, քննչականը դառել է լրատվական եւ այն զենքերը, որ ցուցադրել է, այդ զենքերի մեջ կան, այդքան առնվազն 1-2-ը ես գիտեմ, որ տղեկի մոտից վերցրել են, օրինական զենքեր են, վաու, անօրինական որևէ բան չկար դրանց մեջ։ Հասկանալ։ Պարոն Մանուկյան, մի ցուցակ է հրապարակվել, որտեղ կառավարության կազմ է ներկայացված։ Այս մասին ինչ կարծիք ունեք։ Նայեք, մեկը միշտ պետք է գործընկեր եմ դիմում նաև ձեզ։ Դուք այդ ծառայամիտ քննիչների խոսնակները չեք։ Իրենք ձևակերպում են, որ գաղտնիություն է։ Գաղտնիությունը նշանակում է քրեական գործի որևէ փաստական տվյալ չեն հրապարակում, բայց իրենք ամբողջությամբ աշխատում են մանիպուլյացիայի մեջ։ Որևէ ձայնագրություն, որևէ փաստաթուղթ, որ հրապարակում են, որևէ մեկի համար հիմք չպետք է լինի, սիրելի գործընկերներ։ Մինչև դուք չպարզեք հաստատապես ձայնագրությունը, փաստաթուղթը, որևէ մի բան հիմք չպետք է լինի, որտեվ այս իշխանությունը, նրան ծառայողները այնքան կեղծիքներ են արել։ Ես այսօր գործընկերներին մի օրինակ եմ ասել։ Մի տարի առաջ Ղևոնդյան Հրաչ անունով քաղաքացուն ձերբակալին հանրային եթերով, լուրերով, Լևոն Քոչարյանի անուն իբր ձայնագրություն էր, իբր էլի մահափորձ էր, ինչ էր։ Մի տարի անցել է, մեկը էլ գնացեք հարցրեք, ինչ եղավ։ Գործը կարճել են, զրո։ Իսկ քննչական կոմիտեի տարածած հաղորդագրության մեջ Լևոն Քոչարյանի անունը եւս Ապուշ։ կար, խոսել եք իր հետ։ Ապուշ։ Այսինքն, Չէ, բայց ասում քննչական, նորից եմ կրկնում, քննչական կոմիտեն, այն քննչական կոմիտեն, որ ես եմ տեսնում, թե ինչպես է ծառայում, մի փաստ մենակ, Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի դահլիճում նստած, այս ստատուս գրելուց հետո քննչական կոմիտեն քրեական գործ է հարուցում, այնտեղ քննչական կոմիտե չկա, պագոն չկա, ուսադիր չկա եւ ուսադիրի պատիվ չկա։ Այնտեղ կա լոկ մեկ բան՝ ծառայություն։ Ժամանակավոր է իհարկե, բայց ծառայություն։ Թող տեսնեն, այսինքն այդ նույն քննիչները այսօր թող մեկ էլ հարցնեն, բա Արգիշտի Քյարամյանը ուր է։ Սասուն Խաչատրյանը ուր է։ Ուր է։ Հիմա քննչական կոմիտեի կեղծ քրեական գործերով արդեն տուժողների, ամբաստանյալների որպես փաստաբան շահերն են պաշտպանում։ Շնորհակալ եմ։